Ես պիտի խաղամ Վարան Փափազյանի հետ։ Իրադարձությունը, թե ինչ պիտի խաղամ Սենատում, պիտի նստեմ ախոս դեր։ Ախոս դեր պիտի նստեմ, բայց որովհետև այդ Սենատի 6-7 հոգին, որ պիտի նստեն, խոսք չունեն, դա դերասանները չեն խաղում մեծ մասամբ։ Դա սիրողներին են տալիս, մեզ մենք ջահելներին են տալիս, մեծ մորուքներ, որ Սենատ լինի, Վենետեկի, կպցնում են։ Փաշայան Արտավազդը և Ժան Էլոյանը, ասին Բալիկչյան Միրոպե արի, նոր եմ եկել տարում, և Փափազյանի հետ պիտի խաղամ, արդեն գրել եմ։ Ասեցի ագա, ես էլ նիհար, շատ նիհար, գիտեք, այդպես մեծ քթով, այն ժամանակ եսպես սիրուն չէի էլի, ուրեմն պիտի խաղամ հետը, ես էլ Փափազյան չեմ տեսել։ Նա ինչ որ եկել, գնացելը չեմ տեսել, բան իրիկունը ես գրիմ են, իրանք ասի մենք գրիմ են պտյանի։ Դու մի ասի, սրանք արեցի գրիմ, ես հայլու մեջ հիշում եմ, միջանցքում հայլի կար, ես տեսա, այսպես մի խայտարակ բան ես, նայում ես, մեզ աշկե, քաղցած երեխան, նիհար, բան, ես ծերունու դեմքով բան, մի խոսքով, ու այնպես տեսարն եմ ես, որ մենք նստած ենք, Փափազյանը պիտի ներս գա, դու մի ասի ինչի համար են անում, որովհետև Փափազյանը բեմի վրա չի ծիծաղում, բայց որ ծիծաղեց, պիտի վարակույրը փակեն, դա եղել է հազվագյուտ 1-2-3 անգամ, թե ինչ իր կյանքում, հիստերիայի մեջ ենք նուրոցի դա, բուրին պարզում եմ, որ ես մեծ էր իմ, ուսեցել եմ, որ նա ծիծաղի։ Եվ հիշում եմ ներկայացումը, ես կոմը բանն է, Սվաճյանը, ուրեմն սենատորը, գլխավոր դոժներ, «Նես մտա Վարան Փափազյանը»։ Լենինական, իմ իշյալուս շատ էր սիրում, Լենինական անընդհատ Երևանում ասում էր, Լենինական կերտ, ասման չես, ինչ կնեն թատրոնը, ախ լավ թատրոն է, ինչ դերասաններ են, աբա ինչ ժողովուրդ է, շատ էր սիրում Լենինականը։ Այդպես ուրեմն եկավ, դու պատկերացեք պատերազմից հետո էր, ես որ բեմի վրա նստած էի, ժողովուրդը մուտքին, ինք ուզում է խաղալ, ժողովրդի չիտանում, Փափազը, Վարան Փափազյան, Փափազյանը, ուղ ինչ ճակո խաղա, Փափազյանը, անսենց են ես, ու է հենց որ, մի քիչ հետո անգած Փափազյանը շուր եկավ ժողովրդին բավական էլի, այս շարժումը, որ այս ավելի շատ, չէ, հետո հանգած, էլի չէ, հետո առաջ էր գալի ինսպան, ես ամբոշ գլուխտալը մի ցերեմոնիա էր, ամբոշ մի ներկայացում էլ դա էր, գլուխտալը, ես հետո զգացի, հասկացա, որ այդ իրա ձեռքն էր, դա ինքն էր անում, նա կարողանում, իհարկե, նա կարողանում էր, երբ ուսում էր էլի ծապտան, հետո բան էր անում, հետո մի հատքի շպտար ծապը կշատանար, և այլ իմաստան մտնում է դերասանությամբ, բայց երբ որ ուզեցավ, այսիկն հագեցավ, թե չէ ռազմաշունչ, արդեն խաղալ է ուզում, այսպիսի մի պահ էր, այս ծապերից, բաներից հետո, ասեց խոսիր Օթելլո իրավի արդյոք, պիտի հարցնեն իրեն, որ բռնադատող ծուռ միջոցներով այս մարդու աղջկան առևանգել ես, նա պիտի ասի ռազմաշունչ, վեհոքի և բարձր դուքս, ես որ առևանգել եմ այս մարդու աղջկան ճշմարիտ է և ճիշտ է, որ սիրել եմ եւ այն, որ ասեցին ռազմաշունչ, լռություն, ես դուժն է, էստեղ, ես կողքը նստած ենք բոլոր, ես ու միջները ու ապշել եմ Վարան Փափազյանը կտեսնեմ, ասեց ռազմաշունչ, վեհոքի, և բարձր դուքս, էլ դեռ չի նայում ես կում, բար ես առևանգել եմ այս մարդու աղջկանը ճշմարիտ է, բայց ճիշտ է նայել, ճիշտ է ձասով է։ Ու շարունակում է, բայց ճիշտ է նաև այն, որ ես սրտուրտուրսար եք ասցոր, որ ամուստացել եմ, հանցանքիս մի անդեմ, ձուզիչ կնայք։ Ես ես բարսությունից նայեցի բեմի հետև, նայացի տեսնեմ Ժան Էլոյան ու Փաշյանը ընգած էին գետին ու, ծիծաղում են, ասում են, պախի, պախի։ Նոր ես դուս եկա ու պախա, տեսա, որ ինձ է վերաբերում ես ուներ, տեսա, որ ինձ է վերաբերում, դուս պախա գնասի կաչագարանոց բան, բայց լսում եմ ուրեսմեր,
Κατάγας δούσε και ούρε! Ούρε! Εν τσοτζούχοι ασκενόχ τσερούνι νούρε! Ούρε μόρου και κουκά, μα τσάσου ασκένε σε ελευθεία. Βάζε σγενάτσι μιαν κάπ. Ούρε με κάγνελεμ, χάγκας δίμαθες κάγνε τσεράτσι ανέρσια. Νο, λένα κάλλη σγενάτσιλε. Εν δερ μίτσιαν σκουμέλ, εν πάνεκα, τελασανέλη μου τρεκά, Եթե ուրեմն մի տախտակ է խփած, որ վրան գրած է, թե ով այսօր ինչ է խաղում, եւ շապատված գրված է, դուբլյորներ են, բան։ Ուրեմն մեկը հանգարցնես մտավ Հաչանեսյան։ Սուլմար էլքիկա դստաքշա։ Շոկին գրագին մի քիչ գինով ցածեր, երևի ասես թե Սնովեմ գոդըմ, բոլորին շոկին գրագին։ Տարին շնորհավոր, թե սխալ հասկացա։ Да, бывает. Асец, дра! Асец, инче. Анун унис? Асец, я улим, улим. Инче анунет? Асец, и фрунзик. Это с газиор фрунзик и киче, че ик, ик, пучуч. Ас и фрунзе. Знаете, асец, бывает. Это лалину, бели? Мя знаете, что я сори с хавумем? Ասեցի, հա, ընկեր Հրաչյանեսյան, հիմա նայեմ, ու նայեց ցույցը գրած է օթել, ասա ինչ է խաղում, ասեցի օթելո է գրած, ամսի 16-ն է այսօր, ահա, ասեցի ինչ է խաղում օթելո, ասեց գրած է Ներսիսյան, ասեցի, հա, դուք պիտի խաղաք, ընկեր Ներսիսյան, ասեց դա բայց, սրվար էլ չի գնաց, գնաց մի տասը քայլ գնաց, հանգած շուր եկավ, ասեց, լսիր դու, Կատովսկի, գիտի որ զորավար է, բայց որներ ինչի չգիտի։ Պատերազմից հետո է, երբ այդ։ Գնում են Գոմերում են խաղում, Գոմեր, գիտեք մի զարուելի բան է, Գոմերում, հետո այնտեղ Գոմերում կովերը մի կողմ են կապած, բառաչում, մենք էլ մի կողմից այսպես էլ մի ֆրանսիա։ Բայց նորը բան, ծնողը մայրս աման լվացող, տունը պահող չկա, բան չկա, մի խոսքով, բայց ամեն դեպքում ուրեմն ուտել են լավ, խաշ գնացինք իրա։ Իսկ այդ օրը Համլետ է, որ Փապազյանը պիտի խաղա Համլետ։ Ես խաղում եմ Օզրիկ, որ մի խոսք ունի այնտեղ, որ ասում է, թե վերջում որ Համլետին այդ թունավորած սուսերով խփում են։ Փապազյանը լավ էր անում, հանկարծ է սարվածից հետո բռնում էր և արյուն, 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 որ չպիտի սպանեն, ինչի այս հանկարծ խփեց, և թունավոր։ Ռեժիսորը դրել էր այսպես, դրսի ձայն է գալիս, Та-та-та-та-та-та-та-та-та, асвеж, айсинч разми цайне! Мернелис, пер, виравори спес. Ес биди вазею, чоке и арач асеи, форден брасте тер, вор лехастанис хасу цяп дарцер, из зиборакам пат вирак дерин, айс зиборакам вошчуй не талис, ангирел ишуме, мерек ва дерел ше мишу. Уре ман сесе, вошчуй не талис, инка асумеж, ес мернумем ворацио. Իստու մնում ես, իսկ մնացյալը աշխարի մասին։ Աշխարի ամեն ինչ է, էլ իսկ մնացյալը հարցական ու Համլետը մերնում է։ Եկավ միակ գնացել ենք խաշը կերցրել, խաշ, խաշ, երեխատվային։ Ինքն էլ է կերել, ուրեմն մի ժամ, մի տարել կա, երկուս ես կերել եմ, բան որտեվ երեք օր կուշտ ես մնում, էլի, երեք օր խաշը չէ, լավ է, էլի, շատ օրդում ես, լավ է, էլի, բան ասի, բայց սխտորդ է, բան կարդ, ուրեմն, եկան ներկացումը, ես այնտեղ եմ կանգնած, Քոչարյան Ալեքսանը այստեղ է կանգնած, անընդհատ հայացքը վրաս է, որտեվ ինքը մեծ է տարիքով, անընդհատ ասում եմ, թափով կասես, Ես էլ ասում եմ, հա, իհարկե, հա, հա, է, ժողովուրդը լարված, լեննական, հիպնոզաղած, այս ամբողջ Փապազյանը խպեցին թունավոր, բանով սուսերով, բա, եվ այլ, այնտեղից հանգած լսվեց, տա, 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 ասեց, այս ինչ, ռազմի ձայն է, Ալեքսան ինտեղից ասեց, թե ասեց, ճովոյ, արի, ու թապով, Ես եկա, չոքեցի, թապով ասի, Ֆորդեբրանս է տեր, Ֆորդեբրանս, Ֆորդեբրանս է տեր, ես Փապազյանը,
Bu ne hastalığı sağ suçam dersen diyeyim sivir ama pavirtu ne dersiz? Babacan asiz. Yes mernume moraccio. İstu mnumes. Tunel. Şanla gudaylemiz kaç çutel.